Այս ամեն ինչը, որ դուք ինչ տեսնում եք, բուտկեքը սկզբից սենց չի եղել, մենք ունեցել ենք շատ դժվար օրեր։ Սկզբի ժամանակները քնել ենք մեքենաների մեջ կամ պալատիկ ենք խփել, պալատիկի մեջ ենք քնել։ Հետո կամաց ոնց որ սկսել ենք մեր համար ավելի հարմար պայմաններ ստեղծել, չնայած էլի հարմար պայմաններ չի եւ շատ դժվար է մեր համար արդեն 2 տարի ստեղ մնալը, մեր առողջությունը քայքայել, մեր տարիները, մեր օրերը կյանքի կորցնել, թողնելով ստեղ որ մենք փակել ենք ու էլ չի բացվելու, այս մենք չենք ուզում ստեղ ունենանք հանքարդյունաբերություն։ When Lydian came, it was touted as a very, very important investment. It was the biggest foreign investment in the country since independence. The Brits were behind it, the Americans were behind it, Canadians were behind it. And then we had the Velvet Revolution. In 2018, when the movement began in Armenia, which culminated into the Velvet Revolution, without a drop of blood spilling, they were able to bring down a sitting prime minister and a ruling party that had been in power for almost 20 years. That was extremely empowering for people. Pashinyan, as an opposition member of parliament, had spoken against the Amulsar mine. So now all of a sudden there were expectations from this new government, who was seen as progressive, who was seen incorruptible. A few months after the revolution, the blockade began. And at first we thought it was going to be, a couple of days, a couple of weeks. But lo and behold, we are now 2020. Amulsar should be here. So all water comes to this reservoir, which is connected with Lake Sevan. And the rest, through Vorotan River, will go to this reservoir, which provides irrigation. The area is located in Vyodzo region of Armenia. It's one of the key biodiversity areas of the country. The area very close to Jermuk Spa, which produces also this Jermuk mineral water, and people go to improve their health. The Amulsar gold mine project poses both environmental and economic problems and threats. The environmental threat is related to potential huge acid drainage. If the mountain itself is touched, is stripped from its surface, the air and the water, rain, snow, etc., creates acid drainage, and when it flows, as acid drainage flows, it brings the heavy metals in a much higher concentration. It kind of solves all the heavy metals. Եվ մեր ջերմուկը հարուստ է ջրով։ Իսկ ջուրը միակ բանն է, որ անփոխարինելի է։ Իսկ մենք ունենք այդ հարստությունը, որ չենք ուզում փոխենք ոչ ոսկու հետ, ոչ մի թանկարժեք մետաղների հետ։ Մեր սոցիալ-տնտեսական վիճակն են ուզում իրանք փոխեն, որը որ մենք թույլ չենք տա։
Մի հատ հասարակ բան, եթե մեկը գնում առողջարանային գոտի առողջանալու ու կողքը կամ մի հատ ինչ-որ արդյունաբերական կամ ինչ-որ հանքարդյունաբերություն, ոնց իրան կպահի այնտեղ։ Բնականաբար չի գա առողջանալու, կգնա հիվանդանալու կմտածի։ Դրա հետ մեկտեղ մեր աշխատատեղերը 1500 աշխատատեղ մենք կորցնելու ենք մեր քաղաքում այն ինֆրաստրուկտուրայի վրա, ինչը որ ջերմուկի ջուրն է հիմնել այդ քաղաքը։ Դե Լիդիանը որ արդեն եկավ հիմնվեց, այդտեղ արդեն սկսեցինք շինարարական աշխատանքները տանել, այդ ժամանակ արդեն մենք այդ անասունները սարում չէինք կարող պահեինք, որովհետև ճանապարհները լրիվ քանդել էին, ու ջուրը այնտեղից որտեղից այդ կովերը ջուր էին խմում, այդ անհետացավ այդ ջուրը։ Ու այդ ուրիշ տեղից էլ դաժե որ տանում էինք որ այդ կողքը որ ջուր խմեին, դրանք անասունները այդ ջուրը չէին խմում։ Ուրեմն այս Երևանը որ ունեինք 30-40 հատ խանութներ, Լիդիանի աշխատանքից հետո որ սկսեց Լիդիանը աշխատել, բան արեցին, արդեն հաճախորդները կամ խանութի տերերը հարցնում էին, բայց որ ջերմուկում հանք է բացվել։ Մենք մի 15-20 խանութ այդպես կորցրինք։ Այդ ամենադժվարությունը, ստե ամենավատ բանը եղել է այն, որ մարդիկ իրար թշնամի են դարձել Լիդիան Արմենիայի պատճառով։ Հալալ աղբոր դեմա դուրս եկե, մի աղբերը ուզում է հանք լինի, մի աղբերը չի ուզում, որ հանք լինի, ճանապարհը փագե, կամ այն մեկի ծնողը, այն մեկի քուրը։ Այս վերջի ժամանակները, երբ որ աշխատում էր Լիդիան Արմենիան, կատարում էր շինարարական աշխատանքները, նա լուրջ ներդրումներ է կատարել ամբողջ Վայոց ձորի, նաև Սյունիքի համայնքի համար։ Վերանորոգել ամբողջ դպրոցները, մանկապարտեզները։ Ջերմուկը ուրեմն տարվա 12 ամսվա 4 ամիս աշխատում է, 8 ամիսը անգործ են մարդիկ։ Այսօր բոլորն էլ աշխատանքներ են ուզում։ Նայելով շրջապատը, երբ որ աշխատատեղեր չկա, մարդիկ գնում են։ Մենք բոլորս կարելի ասել միաձայն ընտրեցինք վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Երբ որ ընտրել ենք Նիկոլ Փաշինյանին, նշանակում է մենք ամբողջ հայությունը պարտավոր է լսել եւ հարգել մեր ընտրած վարչապետին։ Իմ հեղափոխության մասնակցելու հետ միասին նաև ես հույս եմ ունեցել, որ այս հանքի հետ կապված կստանանք մի լուծում, իսկ մեր ուզած լուծումը նա է, որ չպետք է լինի ստեղ հանք մեր տարածքում։ I think the fact that Lydian is considering international arbitration because they feel that the government of Armenia reneged on an agreement that they had signed years earlier. I think this was natural. I would be surprised if they didn't do that. It's their right to do that. My concern, obviously, is that how is any mediating body or any court of international arbitration, how they might rule and what that might mean for Armenia. The case goes through and the tribunal awards the compensation, then, for example, something between $1 or $2 billion is an extremely significant amount for the country. Our budget is roughly $3 billion. So
it's kind of half of the country's budget, or even more than the country's budget. The amount that the company is mentioning is just so huge that is enough to scare already, and the governments normally can, even in this situation, back off, because normally they claim, as companies, they can't claim for future potential profits. And so this, the basis of calculation is already very speculative. The country needs big investors. The country needs institutional investors, because this is how you get on the map of the foreign investors. And we have to understand one thing, that every country, regardless of how good they are, how proper the institutions are operating, they're all competing for the investors. The Amulsar mine, I think, is going to be a litmus test for this government. Because on the one hand, you have to think about your communities, your citizens, your own natural landscapes, your own natural resources. And on the other hand, there was a lot of pressure from the Americans and from the Brits. This is the biggest foreign direct investment project in Armenia. This will impact Armenia's image in the world. No other big investor is going to want to come to Armenia. You can't let this project fail. So all of a sudden, we have an administration, a prime minister, who's between two very difficult decisions he has to make. Եվ կպահենք մեր սարը, բնությունը, այդ դեպքում ավելի շատ մեր պետությունը կօգտվի, որովհետև չի փչացնի մի ամբողջ բնություն, մի ամբողջ ջրային ռեսուրս, որը որ այս հանքի հետ կապված է լինելու։ Այսինքն ինչ է դուրս գալիս, երբ որ հանքը բացենք, ճանապարհները բացենք, գան հանք շահագործեն, այդ դեպքում ավելի շատ է մեր պետությունը տուժելու, քան փոխհատուցում կատարի։ Սա մենակ ջերմուկ քաղաքի հարց չի, կամ ջերմուկ համայնքի հարց չի, եւ ոչ Վայոց ձորի հարցն է, ավելի մեծ է իր չափերից դուրս գալիս, սա կարելի ասել գլոբալ աղետ է լինելու։ Շորը չի եղել, շորը ինչ է, լավ տիրոջ է։ Այնա։ Արագ է, չէ։ Եղելա, չէ։